Բարի բոլորին, ձեր է Մաշան, ու այսօր ես փորձելու եմ ինձ գտնեմ ինտերնետով, ասենք Google-ով, ChatGPT-ով։ Ես այդքան հայտնի չեմ, բայց ինձ հետաքրքիր է, ասենք, եթե գրես Մարի Ավագյան, ինչ կբերի, ու եկեք նայենք ինչ կլինի։ Փորձը փորձանք ա։ Դե ինչ, եկեք գրենք Մարի Ավագյան։ Բան չի բերել, չէ՞։ Вообще, ես եմ, ոչ թե դու։ Լավ։ Եկեք հələ սենց բան մտնենք, ասենք վիդեո։ Չէ։ Եկեք գրենք յութուբեր։ Պետք է սարքենք։ Մի րոպե, այ, արտիստ։ Եկեք YouTube կանալ, տենց հաստատ կբերի։ Բերեց։ Բայց հենց բազմոց, հենց բազմոց է։ Ինձ տենց Լավ, այսօր մենք վիդեո չենք նայում։ Եկեք հիմա էլ սենց գրենք յութուբեր։ Ինձ պետք է գոնե որ մի քանի հատ վիդեո լինի։ Նկարներով հաստատ չլինի։ Էլի բազմոցի վիդեոն։ Կարելի է ուղղակի Google-ում գրել Մարի Ավագյան ու կգանք այստեղ։ Նայեք, ես դե նոթբուքով էլ եմ մտել ու սենց իջնելով մի քիչ տեսա իմ աբլոշկեն։ Մի քիչ որ իջնում ենք, արդեն իմ վիդեոներն են գալի։ Google-ում տենց հետաքրքիր բաներ չկար, բայց ես вообще մտածում էի, որ ոչ մի բան չի լինի, ուղղակի, այ, տենց տարբեր նկարներ կլինեն ուրիշ մարդկանց, բայց եկեք հիմա արդեն գնանք ChatGPT։ Վերջ, ես հիմա ChatGPT-ում եմ, եկեք առաջից գրենք привет։ Ու հետո մտածեմ ինչ եմ գրում։ ChatGPT-ն իմ հաշվին ոչ մի բան էլ չգիտի։ Зато Միլենը գիտի։ Դրա համար ես էլի մտա Google ու գտա անենց բաներ, որը շատ խնդալու։ Եկեք Instagram-ի ես էջը մտնենք։ Տեսնենք ինչ է իրանից ներկայացնում։ Առանց VPN չմտնելու։ Առանց VPN չմտնելու, ոնց որ մտնենք ստեղ։ Այս չկա 13, 27, 42, 33, 42, 34, 26, 12, 75, 21, 48, 34։ Ну, ես ասած չկա, միլիարդ կոսոր։ Ինչ որ Եկեք մտնենք ВКонтакте, ВКонтакте-ին է շատ հետաքրքիր։ Ինչ է։ Այս իմը չի։ Բայց ես ВКонтакте-ում էջ ունեմ։ Բայց ես լուրջ չէի մտածի, որ ասենք նկարներով նայեք ինչքան տարբեր մարդիկ կան, եկի ես կլինեմ այ այստեղ։ Ասենք լուրջ չէի մտածի։ Դրա համար եկեք մտնենք մեջը։ Ոյ, ստոպ։ Եկեք մտնենք այս վիդեոն, որ մտնենք իմ կանալ։ Մի չես, մի րոպե էլի։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Եկեք այսինց մտնենք իմ կանալ, այսինց ուղղակի։ Կտոկոսա մի քիչ արագ։ Չենք մոռանում, որ YouTube-ը առանց VPN չի աշխատում։ Так, եկեք, քանի որ ես зарядка չունեի, կաստե։ Եկեք մտնենք, ասենք, իմ ամենահայտնի վիդեոները ու ես ձեզ պատմեմ այս երկու վիդեոների մասին։ Նայեք, 24 ժամ բազմոցի վրա ավելի շատ ունի լայք, իսկ վերելակի մեջ ավելի շատ ունի դիտում։ Բայց սենց մի քիչ, եկեք նայենք ինչքանով էլ է։ Ուղղակի այս փոքրացրեք վիդեոն։ Ուսեղ մեկ այստեղ կոճակ։ Իմանալով էսի չկա այնտեղ։ Ես դու այդքան ուշանում։ Давай, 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 брат։ Մեջ եմ ու գնում եմ, ասա։ Եկեք հիմա արդեն YouTube-ում գրենք Մարի Ավագյան։ Միանգամից մեծ տրվեցին։ Հետաքրքիր է, էլի ինչ Մարիա։ Okay։ Չէ, ինչ հետաքրքիր է, ուրիշ Մարիա կա։ Ուղղակի երբ տենում եք այս սենց նշան, ուղղակի սխմեք իրա վրա ու նույնիսկ կարեք այս սենց անեք, որ չկորցնեք հետագա ավելի հետաքրքիր վիդեոները։ Հաջողություն ձեր հետ էր։ Մաշան չենք մոռանում դնել լայք և բաժանորդագրվեք ալիքին, որ արդեն հասնենք 1000։ 957 ենք, արագ բաժանորդագրվեք, որ հասնենք 1000։